շատ համառոտ կներկացնեմ, շատ մտահոգիչ է այս կատարողականը, քանի որ դատելով վերջին տարիներին այս կատարողականը բյուջեի ամեն տարի գնալով պակասում է, եւ համեմատելով օրինակ 17 թվի 16 թվի կատարողականների հետ, այդ պակասորդ տոկոսային չափաբաժինը ահռելի մեծ է։ Ես այս կատարողականը կանգնել եմ, այսպես ասեմ, կապիտուլացիոն ինչ-որ կատարողական բյուջեի։ Ինձ համար հիմնավորում չի կորոնավիրուսի համաճարակը եւ պատերազմական իրավիճակը։ Իշքանով որքանով տեղյակ է մեր Հայաստանի Հանրապետության մնացած համայնքները, ել ավելի ունենալով սուղ ֆինանսական պայմաններ, ել ավելի արդյունավետ կատարողական են ներկայացրել, քան Երևան քաղաքը։ Ամեն դեպքում քաղաքով զբոսնելիս ամենաստապավորությունը ոնց որ 90-ականների սկզբի Երևանը լինի։ Կորցրել է Երևանը իր տեսքը։ Խամրած է, գույները խամրած են։ Փողոցներում փոսեր, կանաչապատման են, այգիները, պուրակները պակասել են։ Միլիարդավոր դրամեր ենք հատկացնում կանաչապատման հարկին, արդյունքը չկա։ Աշխատակիցներից լսում ենք, ասում են, կանաչապատումը այնպես բան է, որ մի 10 տարի հետո ենք տեսնելու։ Եղբայր, ես չեմ պատրաստվում որպես ավականի 10 տարի սպասել, որ ինչ-որ կանաչապատման արդյունքներ տեսնել։ Հրապապ լուծումներ անհրաժեշտ։ Այն 2.5 տարի, 2 տարի աս բանը, մոնումենտի լանջը պետք է կանաչապատեն, հենց մենակ բանը, ջրի խողովակներն են քաշը, երբ 2-3 տարի հարկավոր է, որ այդտեղ բերեն ծառատուն կանեն կամ ինչ-որ բույսեր տնկեն։ Մի հատ խայտառակ վիճակը, բա առողջապահական ոլորտը, մենք խոսում ենք կորոնավիրուսի համաճարակի մասին, բայց առողջապահության ոլորտի կատարողականը նաև ուշ ուրեմն հաստատություններին, ուրեմն գույք ձեռք բերելու 55%։ Շատ աբսուրդային մատ իրավիճակ, այսօր եմ հասկանում ով է պատասխանատու լինելու ի վերջո։ Պատասխանատու լինելու նման կապիտուլացիոն կատարողականի։ Միգուցե խնդիր է այն, որ մենք երկար ժամանակ չունեցանք ֆինանսական գծով փող քաղաքապետ, եթե չեմ սխալվում, 2 ամիս չէ, հետո նշանակվեց Պարոն Մարցյանը, այսինքն դա սեպտեմբեր ամիսն էր, այսինքն ես փորձել եմ գտնել պատճառներ, փորձել եմ գտնել խնդիրներ այս խայտարակությանը, բայց չեմ կարող գտնեմ։ Մի հատ խնդիր կա, որ կառավարումը սխալ է ընդանում ու պետք է փոփոխություններ արվի հիմնավոր։ Մենք խցանումների մեջ ենք թաթախված, մենք էստակադա չենք սարքում, փողը կա, էստակադա չի սարքվում, ինչի չի սարքվում, եզրակարեր չեն փոխվում, խնդիրները շատ են, գործընկերները իրենց ելույթերում կբարձրաձայնեն են։ Պարոն Մարության, մի հատ էստակադա սարքեք, այդ կրկեսի մոտի թեկուս էստակադան, խոսք եմ տալի, նախագիծ կբերեմ, այդ էստակադան ձեր անվամբ կկոչենք։ Ես դա որպես ավականը անդամ խոսք եմ տալի, բայց մի բան, պարոն Մարության, ու ինչպես պարոն Մարցյանը, Արմեն Մարցյանը նշեց, մի հատ հետագից, հա, այդ ձեռագիր թողնենք, որ տարիներ հետո մեր ավականուն հիշեն, ասես սա քաղաքապետ Մարությանի կառուցածը, ինչպես Կարեն Դեմիրճյանն են քիշում մետրոպոլիտենի, մարզահամերգային համալիրի եւ այլ կառավարման համար, Հասրացյանն են քիշում, այնպես էլ Պարոն Մարության ջան, մի բան եկեք այնպես անեն գլոբալ քաղաքաշինության մեջ, որ տարիներ հետո մարդիկ տեսնեն ասնայի տավականու սազիվը իրանից հետո հետ կա թողել, չթողենք էլի մենակ այդ բանի մոնումենտի լանջի ջրի խողովակները։ Համոթա, Ժորժան, բոլորը ստեղ սիրում ենք Երևանը, բոլորը սիրում ենք մեր երկիրը, ու ստեղ չպետք դիմություն ընդդիմություն խաղանք, բոլորս միասին պետք է 24 ժամ նստենք, իրարից պահանջելով աշխատենք։ Ամեն դեպքում ԲԿ խմբակցությունը միշտ պատրաստական ա եղել։